21 թվականին մայիսից սկսած Ադրբեջանը սկսեց ներխուժել Հայաստանի սուվերեն տարածք եւ գրավեց ավելի քան 150-ից եւ հիմա երևի մի քիչ ավել քառակուսի կիլոմետր տարածք Հայաստանին պատկանող տարածք։ Այստեղի սպիտակով գծված է Ադրբեջանի սահմանը Հայաստանի հետ, որը տեսեք, սա այստեղ տեղի ուղն է։ Այս սպիտակ գիծը, որ տեսնում եք, Ադրբեջան-Հայաստան սահմանն է։ Տեր գյուղի կողքը, Հանամուս գյուղն է, և այսօրվա այս խնդիրները, որ առաջ են եկել, այս շրջանում եղած տարածքներից որոշ մասը Ադրբեջանը առաջ է եկել։ Հիմնականում բարձունքներ են, որոնց վրայից նա հսկում է Հայաստանի տարածքը։ Սահմանազատում, սահմանագծումը մեր կողմից ներկայացնում, չեզոք երկրի ներկայությամբ մենք պիտի կատարենք, միայն այն ժամանակ, երբ որ օտարի Ադրբեջանի զորքերը լքեն մեր տարածքները, վերադառնան իրենց պաշտոնական ընդունած սահմանների։